Նախ սկսում ես ուսումնասիրել, հետո ախտորոշում ես անում բժշկական լեզվով ասած, որ էս ինչ հիվանդությունն է, այսինքն հստակ է, այդ արդեն անալիզներից բանից հետո հստակ է, էս ինչ խնդիր է։ Ու բուժման կուրսի որոշում ես անում, այսինքն այդ խնդրի լուծումը, լավագույն լուծումը որն է, էդ էլ անելուց հետո անցնում ես լուծմանը։ Ու երբ որ այդ բուժման պրոցեսը անցնում է, հետհայաց ես անում, նայելու համար ինչ հետքեր ա մնացել։ Իրականում հենց խնդիրը տեսնում ես, հազարավոր պատճառներ ա գալիս, որ չպիտի լուծես այդ խնդիրը։ Փող չկա, թիմ չկա, խնդիրը մեծ ա, ես փոքր եմ, ու տենց լիքը-լիքը, որ պիտի չանես, բայց մի պատճառ կա, որ այդ խնդիրը պիտի լուծվի։ Այդ խնդիրը կենսական նշանակություն ունի համայնքի, երկրի, մարդկության, մոլորակի համար։ Լավ։